Ձեզ համար էլ է պարզորեն խոստացված խաղաղությունը Փաշինյանը չի կարողանալու բերել, քանի որ ազգային ժողովում այս անգամ այդքան պատգամավոր չունի, որ խաղաղության պայմանագրի օգտին քվեարկեն։ Եթե խաղաղություն են ուզում, ճանապարհներ ուզում են բացեն, առևտուրը լավանա, թող բացեն, բայց Ալիևը ասած ով չէ, մենք է պետք է մեր պայմանը դնել, ասենք մերն էս հենց է, թող անեն։ Սաղ աշխարհը վրա եկած մեր գենոցիդն ուզում է որ բանջանան չի։ Իսկ եթե մենք էլ այդ բանից դուրս են գալի, ուրեմն դա արդեն ոնց որ ազգը կործանվի, էլի։ Այս խաղաղությունը դες հիմարմար չի որ չուզել։ Դե որ խաղաղությունը լինի։ Որ լինի։ Խաղաղությունը բոլորին էլ պետք է, բայց արժանապատիվ խաղաղություն։ Երբեք։ Ինչու՞։ Որովհետև այդպեսի սխալ քաղաքականություն է անում։ Կարելի է խաղաղություն ձեռք բերել, բայց ոչ այդպեսի ճանապարհով։ Իսկ ինչ պիտի անեն իրականում։ Դե շատ բաներ պետք է անեն, բայց չեն անում։ Ժողովրդին չեն լսում, խելացի մարդկանց հետ հաշվի չեն նստում։ Այդ մի քանիսի համար չէ հայրենիքը։ Իմ հայրիկը Արևմտյան Հայաստանից գաղթել եկել է այստեղ։ Այն տանջանքները, այն որ Աթաթուրքը եւ այլն խոստացել են, ոչինչ չի եղել։ Դրանք միայն մի նպատակ ունեն, ոչնչացնել հայությանը կամ խեղճացնել, դարձնել մի նահանգ։ Այդպես չի լինում, մենք պետք է հզոր լինենք, բնակչությունը պատրաստ լինի, ունենանք արդյունաբերություն եւ այլը հավասար։ Շատ հավասար չեն լինում, բայց մի փոքր էլ նոր արդեն խաղաղությունը ինքը կգա ինքնական։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի ասած խաղաղությունը չի լինելու։ Դա հեքիաթ է։ Հեքիաթ է, Գյուլնաստատի հեքիաթ է։ Ես ընդհանրապես չեմ հավատում։ Ես ունեմ բարձրագույն կրթություն, պատմություն լավ գիտեմ, բանահյուսություն լավ գիտեմ, այդպիսի խաղաղություն անհնարին։ Եկել են մեր Դիլիջանում թուրքերը, ամֆիթատրոնում պտտվում են, քանի հայ ատարել Նիկոլ Փաշինյանը իրանց կենտրոնում պտտել։ Եթե ինքը սկզբից գնա նոր։ Ես ուսանող էի այն ժամանակ, որ Բաքու էին գնում, էլի վախենում էինք։ Այ հակառակ խորհրդական տարիներին մենք վախենում էինք։ Լուրջ եմ ես ասում, ես ոչ պրոյեմ, ոչ այնի, ոչ այնի։ Ես ճշմարտության կողմնակից եմ։ Ուզում եմ, որ մենք լավ ապրենք, խաղաղ ապրենք, բայց այսպեսի խաղաղություն չի լինի բսկտված քարտեզով, տարածքներով, խաղաղություն է, սիրելիս։